Շնորհավորում եմ մեր կանանց եւ աղջիկներին մարդուհի կապակցությամբ։ Ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք, որ բոլոր օրերը նրանց համար լինեն երջանիկ, հեշտ, լինեն հոգով թեթև եւ ապրեն իրենց ընտանիքների, իրենց հարազատների հետ երկար տարիներ եւ չունենան հոգս, լինեն ստեղծագործական աշխատանքի մեջ եւ բոլորով միասին կարողանանք զարգացնել մեր երկիրը, երջանկությունը մաղթում բոլորին։